Ինչպես խոստացել էի, քանի դեռ չի ավարտվել ծնեբեկի սեզոնը, եւս մի բաղադրատոմս եմ ձեզ առաջարկելու։ Այս բաղադրատոմսը շատ հետաքրքիր է, շատ յուրատեսակ է, աղցան է, բայց բավականին հագեցնող, որովհետեւ ծնեբեկից բացի այնտեղ պաստա կա, մակարոնեղ են կա, օգտագործելու ենք օրզո տեսակի մակարոնը։ Շատ համեղ մի բան է ստացվելու։ Ծնեբեկով եւ պաստայով աղցանի համար մեզ պետք է ծնեբեկ, մաքրած, լվացած եւ կտրատել եմ ծնեբեկը, թողել եմ միայն այս հատվածները մի քիչ երկար, մնացածը ավելի կարճ։ Մեզ պետք է ուրզո։ Ուրզոն դա այսպես բրնձի նմանվող պաստա է, մակարոնեղեն է։ Կարող եք վերցնել նաեւ բրինձ, եթե ցանկանում եք։ Այս աղցանը, երբ որ ես մտածում էի, պատկերացրեցի ուրզոյով, բայց կարծում եմ բրնձով էլ շատ համով կլինի։ Մեզ պետք է ավոկադո, եւ սոուսի համար մեզ պետք է լինելու ռուկոլա։ Ռուկոլայի փոխարեն կարող եք վերցնել մաղադանոս, սամիտ կամ որևէ ձեր ցանկացած կանաչին, պետք է մանրենք։ Պետք է ուրեմն մանանեղ, կես կիտրոնի հյութը բավական կլինի։ Մեզ պետք է գալու նաեւ աղ, թարմ աղացած սև պղպեղ, բուսական յուղ եւ աղցանի մեջ աղացած պաքսիմատ ենք անելու, կամ կարող եք պարմեզան անել։ Ես այս անգամ բուսական տարբերակն եմ, վեգաների համար եմ պատրաստում, այդ պատճառով պարմեզանը փոխարինում եմ աղացած պաքսիմատով։ Կարող եք վերցնել պատրաստի վիճակում աղացած պաքսիմատ, կարող եք այսպես չորացրած հացը ուրեմն մանրել, ես չորացնում եմ ջեռոցում 1-2 րոպեով եւ պահում եմ, երբ պետք է այդ ժամանակ օգտագործում։ Սկզբի համար պետք է ջուրը եռացնել, այսինքն պատրաստում ենք պաստան այնպես, ինչպես սովորաբար պատրաստում ենք, եռացրած ջուր բավականին քանակով աղով, որպեսզի ստանանք ծովի աղիության ջուր։ Ընդհանրապես ցանկացած պաստա պատրաստելիս միշտ նայեք, թե վրան որքան է գրած եփվելու ուրեմն ժամանակաշրջանը։ Այս ուրզոն պատրաստվում է 8 րոպեում, պետք է եռալուց հետո 8 րոպե եփվի։ Մեզ 3 ճաշի գթալը, 3-4 ճաշի գթալը լիովին բավական է, ինքը խոշորանալու է, ավելի պետք չէ։ Մինչ մեր ուրզոն եփվում է, պատրաստենք սոուսը։ Այստեղ ինձ մոտ ուրեմն չորացրած հացն է, կտրատել եմ ռուկոլան, ավելացրեցի նաև մի քանի հատիկ քեշու, հնդկական ընկույզ, բայց սա կարող եք չանել կամ որևէ այլ ընկույզ ավելացնել, կամ արևածաղիկի սերմ, քունջուտ կամ դդումի սերմ եւ այլն։ Նաև մանանեխն է, կիտրոնի հյութը եւ կիտրոնի կեղևները, ավելացնում ենք նաև բուսական յուղը, մոտավորապես կես բաժակ բուսական յուղ ենք ավելացնում, ինձ մոտ ձիթապտղի յուղ է, կարող եք որևէ այլ յուղ էլ ավելացնել, եւ ուրեմն բլենդում ենք, հարում ենք։ Սոուսը համարյա պատրաստ է, ավելացնում ենք մեր եփվող մակարոնի ջրից մոտավորապես 1 ճաշի գթալի չափով։ Հարկ եղած դեպքում կարող եք մի փոքր էլ բուսական յուղ ավելացնել։ Անցավ արդեն 6 րոպե, ինչպես հիշում եք, 8 րոպե պետք է անցներ, ավելացնենք ծնեբեկի պոչի հատվածը, հենց նույն ջրում թող եփվի, 1 րոպե էլ սա կեփվի, կավելացնենք նաև ծնեբեկի գլխիկները եւ կանջատենք ու կջրքամենք։ 7 րոպեն անցավ, ավելացնում ենք գլխիկները նույնպես եւ անմիջապես անջատում ենք։ 1 րոպեից կքամենք ավոկադոն, էլ բնականաբար նախապես լվանում ենք։ Երբ որ լավ հասած է, այսպես գթալով շատ հեշտ է կեղևը հեռացնել։ Կտրատում ենք ավոկադոն, կտրատած ավոկադոյի վրա հարկավոր է անմիջապես կիտրոնի հյութ ցողել, որպեսզի չսևանա։ Ավելացնում ենք մեր ջրքանված ուրզոն եւ ծնեբեկը եւ ավելացնում ենք մեր կանաչիով եւ հացով, ուրեմն թանձրուկը, սոուսը։
Լավ խառնում ենք, մի փոքր էլ աղացած սև պղպեղ ենք ավելացնում և մեր աղցանը պատրաստ է, շատ օգտակար և անչափ համեղ։